Նոյեմբերի 22-ին Հռոմում տեղի ունեցած Եվրոպայի Օլիմպիական Կոմիտեի 42-րդ գլխավոր համաժողովի օրակարգի համաձայն կայացել է Եվրոպայի Օլիմպիական Կոմիտեի նախագահի ընտրությունը, որին մասնակցել են Եվրոպական երկրների ազգային Օլիմպիական Կոմիտեների նախագահները։ Միակ թեկնածուն գործող նախագահ Պատրիկ Հիկեն էր, 68-ամյա իռլանդացին վերընտրվել է միաձայն։ Պատրիկ Հիկեն ԵՕԿ-ը ղեկավարում է 2005 թվականից։ Երկու տարի ինքը մեզ մոտ կլինի, դե միշտ էլ ասենք, թե ամենակարող գալիս է Հայաստան, զգալով ժողովրդի ջերմությունը, հյուրասիրությունը, միշտ էլ ցանկություն ունենք գալու, տեսնելու, իհարկե ինքը տեղեկ ամբողջ մեր գործնեության մասին, եւ շատ հիացած է, եւ իհարկե որ մենք եկել էինք իր ընտրությանը մասնակցեինք, շատ ոգևորված էր, ուրախացած էր, որ իր ընկերը եկել է, ելնել ամենակարող երեք հոգի են տեկնացուները, բայց տեսնելով, որ ինքը ցանկանում է մնալ, բոլորը հանել էին, ինքը մենակ էր մնացել, դա նշանա իր հարգանքի, իր աշխատանքի, արդյունքի։ Հայաստանի ազգային Օլիմպիական Կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը մինչ ընտրություն հանդիպել էր Պատրիկ Հիկեին եւ իր աջակցությունը հայտնել։ Եվրոպայի Օլիմպիական Կոմիտեի նախագահը ջերմ ընդունելության էր արժանացրել իր ընկերոջը ՀԱՕԿ նախագահին եւ գոհունակությամբ հիշել 2006 թվականին Գագիկ Ծառուկյանի հրավերով Հայաստան կատարած իր այցը։ Գագիկ Ծառուկյանը Պատրիկ Հիկեին հաջորդ տարի կրկին հրավիրել է Հայաստան։ Եվրոպայի Օլիմպիական Կոմիտեի նախագահն էլ իր հերթին ընդունել է հրավերը։ Հայաստանի ազգային Օլիմպիական Կոմիտեն ընդլայնում է համագործակցության իր շրջանակը։ Հռոմում տեղի ունեցած Եվրոպայի Օլիմպիական Կոմիտեի գլխավոր համաժողովի ընթացքում ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը բազմաթիվ աշխատանքային հանդիպումներ է ունեցել օտար երկրների իր գործընկերների հետ։ Սպորտային ղեկավարները համոզված են, համագործակցության արդյունքում շահելու են մարզիկները։ Գագիկ Ծառուկյանի հանդիպումները տարբեր երկրների սպորտի ղեկավարների հետ շարունակվում է։ Հայաստանի ազգային Օլիմպիական Կոմիտեի նախագահը նոյեմբերի 22-ին հանդիպում է ունեցել ազգային Օլիմպիական Կոմիտեների ասոցիացիայի նախագահ Շեյխ Ահմադ Ալ-Ֆահադ Ալ-Սաբահի հետ։ Գագիկ Ծառուկյանը ներկայացրել է վերջին տարիների ընթացքում մեր մարզաշխարհում կատարված բարեփոխումները։ Ալ-Սաբահին իր խոսքում նշել է, որ մինչ այս շատ էր լսել Գագիկ Ծառուկյանի մասին եւ ուրախ է ցանոթության համար։ ՀԱՕԿ նախագահը Ալ-Սաբահին հրավիրել է Հայաստան։ Արաբ գործընկերն էլ Գագիկ Ծառուկյանին փոխադարձ այցով հրավիրել է Քուվեյթ։ Հիշեցնենք, որ Գագիկ Ծառուկյանը պաշտոնական հանդիպումներ է ունեցել Կիպրոսի, Էստոնիայի, Լեհաստանի, Սլովակիայի, Լատվիայի եւ Լիտվայի ազգային Օլիմպիական Կոմիտեների նախագահների հետ։ Կողմերը փոխշահավետ համագործակցության պայմանագիր են ստորագրել, որի համաձայն մարզիչների համար սեմինար պարապմունքներ են կազմակերպվելու, իսկ մարզիկները համատեղ ուսումնամարզական հավաքներ են անցկացնելու, պատրաստվելով միջազգային կարևորագույն մրցաշարերին։ Գագիկ Ծառուկյանն իր գործընկերներին հորդորել է հենց այսօրվանից գործի անցնել եւ պայմանագրում նշված կետերը չթողնել թղթի վրա։ Գագիկ Ծառուկյանը համոզված է, սպորտը ազգային մշակույթի մաս է կազմում, մենք այս ոլորտում աշխարհին ներկայացնելու շատ բան ունենք։ Մյուս տարի դա իրագործելու ենք, ու բոլորն էլ մեր ցանկությամբ, որ ունեն մեզ հետ համագործակցեն, եւ նրանք ասենք, թե Սոցիալական ժամանակահատվածում եղել են Հայաստանում, այդ կարոտը, այդ ցանկությունը կա, երկիրը տեսնելու, ժողովրդի հետ շփվելու։ Մենք էլ այդ հնարավորությունը տալիս ենք եւ իրենց, եւ մեր մարզիկներին, որ բոլորն էլ ասենք, թե ցանկան ինչքան որ մենք ընդունում ենք, այդքան էլ մենք կարող ենք ուղարկել իրենց երկրներում հավաքների այն սպորտաձևերը, որ այդ երկրներում ավելի զարգացած են փորձի փոխանակման համար։ Ես վստահ եմ, որ մեր համատեղ աշխատանքը կտա իր արդյունքը, առաջինը դա կզգան մեր մարզիկները։ Եվրոպայի Օլիմպիական Կոմիտեի 42-րդ գլխավոր համաժողովի վերջին օրը նոյեմբերի 23-ին Գագիկ Ծառուկյանին ընդունելու է Հռոմի Պապ Ֆրանցիսկը։ Կարո Պողոսյան, Աշոտ Համբարձումյան, Էպիկենտրոն, Հռոմ։